ես իմ հողս չեմ թողել։ Ոչ էլ հիմա ստեղ անհասկանալի բաներ ա կատարվում, որով որ մեր հողերը, մեր ես 57 տարեկան եմ, հերս 86 տարեկան ա, այս հողերը, այս որ ասում են հետ գնացեք, այդ հողերը մերն ա, մեր ֆոնդի պահուստային հողերն ա, պայմանագիր կապած 9 հեկտար էլ մեր ցեղական շնորված հողից է։ Իբր թե ասում ա մերն ա։ Մենք հիմա մեր արավուսի տղաների հետ միասին մի շաբաթ մնացել եք այդ թուրույս խոթում։ Հիմա Բաքվից ես մի շաբաթ մնացել եմ, ինքն չեն կարացել հանեն։ Բաքվից գեներալները եկել են, ասում ա քեզ, ասում ա ուրեմն միջև 12-ը ժամանակ, ժամը 12-ը։ Ես հողը չազատեցիր, ասում ա ես անօթաչու սարկով ձեզ վառելու եմ։ Եթե քո ասում ա զինվորները, զինվորներից մեղ չես գալիս, դուրս արի։ Ես լինան ասեցի, ասեմ միջև քո վառելա, քո անօթաչու սարկը գալա, քեզ ես տես ինչ եմ անում։ Դե վերջը տենց մի քիչ, հա, հա, հեսա նանը